Բարի երեկո հարգելի ռուստադիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ծանր օրեր ենք ապրում։ Պարոն Թևանյան, նախ ուզում եմ սկսենք հետևյալից։ Արդյոք հնարավոր էր կանխել այս պատերազմը, որովհետև իշխանության քարոզչական թեզերից մեկը այն է, որ անհնարին էր կանխել այս պատերազմը եւ ըստ էության նաեւ մեղադրանք է հնչում նախորդ իշխանությունների հասցեին եւ նաեւ Նիկոլ Փաշինյանն է այդ մեղադրանքը հնչեցնում ուղիղ կամ անուղղակի, որ անհնարին էր կանխել այս պատերազմը, որտեղ մյուսները ձգել են, ձգձգել են, հարցը թողել են ապագային եւ հիմա մենք ունենք այն, ինչ պետք է ունենայինք։ Հնարավոր էր կանխել, խնդրեմ։ Այո, հնարավոր էր եւ այս պատերազմը կարելի է ասել, որ սկսվեց 2018 թվականի մայիսի 9-ից։ Ես իդեպ ուզում եմ ասել, որ այս պատերազմի արդյունքում մենք զրկվել ենք մայիսյան եռատոնից։ Մենք այլևս չենք կարողանալու տոնել մայիսյան եռատոնը, որտեղ դա Շուշիի ազատագրման օրն էր, երկրորդ համաշխարհայինում մեր հաղթանակի օրը եւ հայոց բանակի ստեղծման այդ եռատոնից մենք զրկվել ենք եւ դա շատ ծանր հոգեբանական եւ այլ տիպի ազդեցություններ է թողնելու եւ մենք դեռ չենք պատկերացնում թե ինչ հարված ենք ստացել շոկային սա 1920 թվականի հարվածի պես է եթե ոչ ավելին ինչ վերաբերում է կանխելուն ինչու եմ ասում մայիսի 9-ից որովհետեւ մայիսի 9-ից որդեգրվեց Արցախի հետ կապված մի քաղաքականություն, որը փակուղի էր տանելու, ես այդ մասին բազմիցս խոսել եմ, փակուղի էր տանելու, եւ այդ փակուղին բերելու էր, հանգեցնելու էր պատերազմի, եւ մայիսի 9-ից սկսած, երբ որ ինքը Արցախում արդեն հայտարարեց, որ Արցախը թող ինքը գնա բանակցի, ես կապ չունեմ մանդատ, եւ սկսեց շատ, այսպես ասած, խայտառակ հայտարարություններ անել Արցախի հետ կապված եւ հետագա 2.5 տարիների ընթացքում էլ բանակցային գործընթացի հետ կապված այնպիսի հիմարություններ են թույլ տրվել, որ ես առաջին օրվանից սկսած տարբեր խողովակներով եւ հրապարակային իմ հայտարարություններով, հարցազրույց, հոդված, վերլուծություններ, մեր կենտրոններ զգուշացնում եւ փակ նաև խողովակներով անհատապես իր թիմի անդամներին փոխանցել են, որ այն ինչ որ հիմա կատարվում է, դա բերելու է պատերազմի եւ աստված մի արածցե մենք պատերազմը վարենք Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Սա երկրորդ դարդն էր, այսպես ասած։ Մեկը որ հանգեցնելու էր պատերազմի եւ երկրորդը ինքը ղեկավարելու էր այդ պատերազմը։ Ես տարիների ընթացքում անընդհատ խոսել եմ տարբեր պատճառներ եմ ներկայացրել թե ինչու է բանակցային գործընթացի այս ձևը եւ Նիկոլ Փաշինյանի այս քաղաքականությունը հանգեցնելու պատերազմի։ Ավելի պատկերավոր լինելու համար պարոն Թևանյան առաջարկում եմ մեր ռեժիսորին ցուցադրել տարբեր նախորդ 2 տարիների ընթացքում պարոն Թևանյանի զգուշացումները տարբեր հարցազրույցներից։ Քանի որ իրենք ֆիքսեցին, որ Հայաստանի իշխանությունները չունեն մոտեցում, պատկերացում նույնիսկ, թե ինչպես պետք է վարվի Արցախի բանակցային գործընթացը եւ ինչ պետք է անի Հայաստանը, իրենք ներքաշեցին Հայաստանին Բոլթոնի պլանի մեջ, որի գլխավոր թիրախը Ռուսաստանն է, մարտավարական թիրախը Իրանը, մանրադրամը Հայաստանը, Ադրբեջանի ստանալիք բոնուսը հակաիրանական գործընթացին միանալու Արցախը ամբողջությամբ եւ գլխավոր մոդերատորը Թուրքիան։ Ահա այս պլանի շրջանակներում մեր քաղաքական ղեկավարությունը եւ դիվանագիտությունը բանակցել է, ես կարծում եմ նույնիսկ չհասկանալով թե ուր են իրենք մտել։ Պրոցեսը տանում է դեպի մի շրջանակային համաձայնագրի ծնունդի, որից դուրս գալ այլևս չէին կարող ոչ մի կողմը, իսկ այդ համաձայնագրով Ղարաբաղը Ադրբեջանի կազմում էր լինելու։ Միջնորդները արդեն հասկանում են, որ Ադրբեջանը չի համաձայնվի բանակցել Արցախի հետ ուղղակիորեն, եւ Ադրբեջանը արդեն հնարավորություն է ստանում մատնացույց անել, թե ով է բանակցությունները փակուղի մտցնող եւ տապալող կողմը, այսինքն Ադրբեջանը ստանում է լեգիտիմ իրավունք միջազգային հանրության կողմից սկսել ռազմական պատերազմական գործողություններից։ Հարցն այն չէ, որ մենք պետք է վախենանք պատերազմից, բայց ես ուզում եմ հարցնել, մենք
տվել ենք այդպիսի մանդատ այս իշխանությանը կամ արդյոք մենք պատրաստ ենք այսօր պատերազմի կամ արդյոք մենք ուզում ենք տալ այն զոհերը, որը մենք թեկուս հաղթանակի պարագայում, ասենք, սխալ դիվանագիտության եւ սխալ քաղաքականության պատճառով պետք է ասենք ունենանք։ Հայաստանը պետք է ջանքեր գործադրի ոչ թե բանակցային սեղանի շուրջ իր տեղը զիջելու Արցախին, այլ բանակցային սեղանի շուրջ տեղ բացի Արցախի համար։ Արցախին թողնել մենակ բանակցային գործընթացի մեջ եւ ասել, որ Արցախի ժողովուրդը ինձ չի ընտրել, ես չեմ բանակցելու, եւ թող Արցախը գնա բանակցի, դա նշանակում է, որ Արցախին թողնել մենակ եւ միջազգային հանրության դեմ եւ Ադրբեջանի դեմ եւ բանակցային գործընթացը փախստացի մտցնել փակուղի։ Իսկ եթե բանակցային գործընթացը մտնում է փակուղի, ապա մեծանում է պատերազմի հավանականությունը։ Եթե Արցախը առանձին սուբյեկտ է, որը պետք է նստի բանակցային սեղանի շուրջ, ուրեմն ինքը չի կարող լինել Հայաստանի մարզ, ինչպեսի քաղաքականություն եւ քարոզ, որ հիմա վարվում է մի կողմից։ Մյուս կողմից, եթե Ադրբեջանին էլ պետք է բավարարենք որպես հակամարտության կողմ եւ այդ լուծում պետք է այդպեսին լինի, որ դա նշանակում է, որ մենք պետք է խոսենք արդեն նաեւ Սյունիքի մարզից, որովհետեւ Ալիևը չի էլ թաքցնում, որ Սյունիքի մարզն է պահանջում, ընդ որում Երևանն էլ համարում է ադրբեջանական խանություն, իրենց բառերով ասած Երևան, որը պետք է վերադարձվի Ադրբեջանին։ Հիմա ինչպես պետք է բավարարել այդ ժողովրդին մեկ, երկրորդը ինչպես պետք է հայ ժողովրդին բավարարել։ Քաղաքական շիզոֆրենիայի դրսևորումն է այն, որ մի կողմից դու պետք է բավարարես Ադրբեջանի ժողովրդի ցանկությունը, մյուս կողմից ասում ես, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, հաջորդ ասում ես ես բանակցային գործընթաց չեմ վարում, որովհետեւ չեմ տիրապետում եւ գործընթացին եւ թեմային եւ նաեւ չեմ ներկայացնում Արցախահայությանը, բայց նաեւ 2 օր առաջ հայտարարում ես, որ տեղի է ունենում բանակցային գործընթաց եւ բավական դինամիկ զարգացում։ Ուրեմն ինչ է, սա ինչ է կոչվում։ Սա միաժամանակ կոչվում է ստախոսություն, անգրագիտություն, պոպուլիզմ եւ շիզոֆրենիա։ Այս բոլոր հիվանդությունները միասին վերցրած մենք տեսնում ենք մի վիճակ, երբ որ բանակցային գործընթացը փաստացի հայտնվում է փակուղում, իսկ դա ավելացնում է, մեծացնում է պատերազմի հավանականությունը։ Շարունակեն պատճառները, թե ինչու պատերազմ եղավ, ես նախ ուզում եմ մեր ժողովրդից ներողություն խնդրել, որ որպես քաղաքացի, որպես մասնագետ, երևի թե այնքան էլ հետևողական չեմ եղել իմ այդ հայտարարությունը։ Հետևողական չեմ եղել այն առումով, որ շատ ավելի բարձր չեմ գոռացել, չեմ ջարդել դռները, ինչ որ առումով մտածել եմ դե լավ, հիմա ասենք մի քանի շուն հաչալու են, ավելի լավ է ասենք թող իրենք հասկանան։ Երևի թե անձնական հարվածները ավելի քիչ ստանալու միտում եմ ունեցել, որ այդքան շատ չեմ բարձրաձայնել կամ ավելի բարձր չեմ գոռացել, չեմ ահազանգել պատերազմի մասին եւ հնարավոր հետևանքների, ես այդ առումով ներողություն եմ խնդրում, ես պետք է բառից բուն իմաստով ջարդեի սրանց գլուխները իմ մասնագիտական հարվածներով եւ փորձեի ավելի շատ աչքեր բացել, որպեսզի մենք խուսափեինք այս արհավիրքից եւ այս խայտարակ կապիտուլյացիայից։ Այդ առումով ես կարծում եմ, որ գոնե հիմա մենք սխալվելու առիթ պետք է չունենանք պատճառ, պետք է չունենանք։ Հիմա տեսեք պատերազմի դեն ժամանակ էլ էինք խոսում, բայց գիտեք, մարդիկ երևի մտածում էին, ասենք, այս իշխանությանը չենք ընդունում դրա համար, բայց մենք իշխանությանը չենք ընդունել ինչի համար, սխալ քաղաքականության համար։ Հիմա տեսեք պատերազմի մի քանի գործոններ։ Ինչ արել Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը պարակտել է հասարակությանը, այդպես պատերազմ չեն հաղթում։ Նիկոլ Փաշինյանը խայտարակ անգրագետ բանակցություններ է վարել։ Այդ իրարամերժ հայտարարությունները սկսած Արցախը, Հայաստանը եւ վերջ, ես կապ չունեմ Արցախի հետ, բավարարենք Ադրբեջանի ժողովրդին, ես չեմ բանակցելու, հետո արդարացավ, որ իբր կռուտիտներ են եղել տարիներ շարունակ։ Այդ տրամաբանությամբ Կիպրոսի խնդիրը 74 թվից կա։ Ուրեմն պետք է դնեն մի օրում պատերազմ սկսեն կամ Իսրայել-արաբական հետագայում Պաղեստինյանի վերացված կոնֆլիկտը տասնամյակների պատմություն ունի։ Ասենք ինչ նշանակում կռուտիտների տեղ չկար։ Իրը պատկերած այդ մարդը այնքան անգրագետ է։ Շատերը ճիշտ ասած հիմա դնում են շեշտը դավաճանության վարկածի վրա իր։ Ես դա թողնեմ պատմաբաններին ու այդ տեսակետ ունեցողներին։ Ես ավելի շատ հիմարության վարկածը կարեմ հիմնավորել։ Կատարյալ դատարկություն եւ հիմարություն պետական կառավարման արտաքին քաղաքական ոլորտներում եւ լիակատար ոտաբոբիկություն ռազմական ոլորտից։ Դուք ո՞նց եք պատկերացնում, որ մենք չպարտվենք։
Երբ որ առաջին օրվանից այդ մարդը ընդ որում իր հետագծով էլ նայեք Հակաղարաբաղյան քաղաքականության շեփորահարներից, հակաղարաբաղցիական քաղաքականության շեփորահարներից, ուրեմն Արցախյան բանակի դեմ պայքար, մեր բանակի եւ ռազմաքաղաքական հաջողությունների կերտող մարդկանց դեմ պայքար, քրյա քաղաքական հետապնդումներ, ազգի պառակտում, հայ-ռուսական հարաբերությունների ոչնչացում, ես կասեի։ Ռուսները այս վերջին պահին էս ուղղաթիռի հետ կապված նաև ֆորս մաժորային արագացումը չլներ, մենք հիմա Երևանի մատույցներում էինք դիմավորելու թուրքական բանակին։ Սա է եղել իրականությունը։ Մեր ժողովուրդը պետք է պարզ իմանա։ Ինքը էմոցիոնալ ազդեցության տակ ընտրել է հիմարի։ Կներեք այդ արտահայտությունս, ես երբեք կոպիտ չեմ եղել, բայց հիմա ինձ մեղադրում են, որ այդպես կոպիտ չեմ եղել։ Երևի այդպես պետք է բացատրել ժողովրդին, որ հասկանա։ Ոնց կարելի է այս ամեն ինչը բերել, հասցնել այս վիճակին, որ մենք չկարողանանք մեր Շուշին գնանք նստենք, հա, որ մուղամ լսենք Շուշիում, հրավիրում էիք, մեր բանին էիք հրավիրում, ասում եք թող գա մուղամ լսի, սրտներից ուզած եղավ, եկավ լսեց, փամփուշտները ձուլենք, զարդեր սարքենք, ես խաղաղասեր եմ եւ այլն եւ այլն, խաղաղության պատրաստողները մեզ տարան պարտության։ Եվ ամենակարևոր գործոններից մեկը, որ հանգեցրեց պատերազմի, ռազմաքաղաքական բալանսի խախտումը։ Ուրեմն մեր կենտրոնը բազմիցս ահազանգում էր եւ հատկապես ամառվանից սկսած, որ Ադրբեջանը բազմամիլիոնանոց պայմանագիր կնքեց Թուրքիայի հետ եւ սկսեց ձեռք բերել անօթաչու թռչող սարքեր այդ չարաբաստիկ այդ վայրակթարները, վայրակթարը, բայց վայրակթար դուրս եկավ էլի մեզ համար։ Այդ բայրակթարները իրենց ֆունկցիոնալությունը ցույց էին տվել սիրիական պատերազմի ժամանակ։ Մենք զգուշացնում ենք, որ սա ռազմաքաղաքական բալանսի խախտում է հատկապես օդային տարածքում։ Հիշում եք ինչ էին գործարքը նոր է գործարքը եղել է այս ամռանը, հունիսին։ Մենք գրեցինք այդ մասին, ես զգուշացրեցինք, որ բալանսը խախտվել է։ Մեզ ի պատասխան ինչ էին ասում այս սրանք։ Արայիկ Հարությունյանի եւ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ասում էին նախկինում ամեն ինչ խայտարակ վիճակ է եղել։ Չնայած երկուսն են նախկին են։ Մեկը նախկինի հաճախորդն էր, մեկը նախկինի դրած վարչապետն էր։ Մենք էլ նախկիններին ամենասուրն ենք քննադատել։ Հիմա դարձավ, որ իրենք նախկիններին են մեղադրում եւ ասում են այն ժամանակ վատ էր վիճակը։ Հիմա մենք օդը փակել ենք։ Այսինքն հակաօդային պաշտպանությունը նորմալ է։ Զենքերն էլ ամենաշատն են կառել։ Բայց սրիկաներ ինչ եք մեղադրում նախկիններին։ Բայց մեկ նախկինների 30 տարվա արածը ոնց կարող եմ։ Դուք ասացիք, որ մենք ամեն ինչ նորմալ ենք կարգավորել։ Խափել եք հերթական անգամ խափել եք։ Facebook-ը հայությունը ամբողը տանուլ տվեց երկիրը եւ մեր ժողովրդին տարավ պարտության։ Այդ լայքերի, շեյրերի մոլագարները, ստախոսության ռահվիրաները խափեցին մինչև վերջին օրը պատերազմի։ Շուշին 3 օր անգած էր արդեն, մեզ ասում էին այնտեղ մարտեր են տանում։ Ախր փոքր երկիր է, բոլորս կապ ունեինք ուղիղ։ Բոլորը գիտենք, որ Շուշին ընկած է։ Դուք հիշեք, թե ինչ տեխնոլոգիաներ վարեցին։ Հադրութը ընկած էր, ասում են, դե հադրութը ընկած չէ, այսպես մարտեր են ընթանում։ Հետո սկսեցին խոսել Շուշիի մասին, արդեն հադրութի մասին մոռացել էին։ Հիշեք Ջաբրայելից ինչպես եկան։ Ջաբրայելը վերահսկում ենք, հետո մոռացա, հետո Զանգելանն ենք վերահսկում, հետո Կուբատլին, ընտիր է ամեն ինչ եւ այլն։ Վերադառնամ բալանսի խախտմանը։ Երբ որ բայրակթարները գնեցին հունիսին այս ամառվա, դա պետք է սոս հնչեր ամբողջ Հայաստանում։ Մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը պետք է կայծակնային արագությամբ Ռուսաստանի հետ փորձեր կարգավորել հարաբերություններ եւ համապատասխան զինատեսակները ձեռք բերեր կամ ակտիվացներ դիվանագիտական process-ը, որպեսզի պատերազմը չլինի, որովհետեւ բալանսը խախտվել էր արդեն։ Դա չարեցին։ Հաջորդ նշանը, երբ որ այդ անօթաչուները ձեռք բերեցին եւ արդեն պարզ էր, որ մենք պատերազմելու ենք Թուրքիայի հետ, փաստացի։ Իսկ դա տեղի ունեցավ արդեն ամռան վերջում, երբ որ թուրք-ադրբեջանական զորավարժությունը Տավուշյանը արձագանք եղավ։ Իդեպ Տավուշյանը Նիկոլ Փաշինյանի քարոզչության մեխը դարձավ ի հակադրություն Ապրիլյանի, որպեսզի ինքը ցույց տա, թե ինչքան լավն է, որը ըստ էության կազուս բելի առաջացրեց նաև Ադրբեջանի համար, ստիպելով Ալիևին գնալ պատերազմին։ Մենք կարող ենք Տավուշյանը նորմալ ներկայացնել եւ ասել, որ այո, կրակոցները, բայց այդպիսի քարոզչական
այսպես փուչիկ պատրաստել։ Պատերազմ էր որակվում։ Որ այո, ի հակադրություն ապրիլյանի մենք ահա հաղթեցինք։ Թուրքիան միանգամից իր լոբինգը աշխատացրեց Ադրբեջանում, Ալիևին ասեց, որ ժամանակն է պատերազմներ, Ալիևը ամեն կերպ ուզում էր հրաժարվել։ Հիշում եք դրանից հետո Մամեդյարովը հրաժարական տվեց։ Ես գրառում արեցի, որ Ադրբեջանում իշխանության եկավ պատերազմի կուսակցությունը, որտեղ Մամեդյարովը խաղաղության կուսակցությունն է։ Բանակցությունները ավարտվել են։ Այդ մեսիջները արդեն կային, որից հետո արդեն անցան գործի, համատեղ զորավարժություններ արեցին Թուրքիան ու Ադրբեջանը։ Այստեղ ինչով էին զբաղված։ Զբաղված էին իրենց հակառակորդներին հետապնդելով եւ խաղաղության նախապատրաստության քարոզ էին տանում, այսինքն Ադրբեջանը չեր թաքցնում, որ հարձակվելու է ամբողջ ռազմական ֆրոնտով, իսկ այստեղ զբաղված էին սրան ձերբակալելով, նրան քրեական հետապնդում անելով, այսպես Շուշին ազատագրողներին դատելով եւ իրենց անձնական խնդիրները լուծելով։ Ինչ են արել զենքի տեսակետից։ Գնել են այնպիսի զենքեր, որոնք չէին էլ օգտագործել։ Այդ սուերը ուր էին։ Երբ որ սուն գնեցին սուե 30-ները ինքնաթիռ, մենք ասում ենք, որ այդտեղ խնդրեմ կա, այդտեղ չի օգտագործվելու դա, որովհետեւ պետք չի։ Ավելի լավ է հակաօդային պաշտպանության համակարգը լինի։ Ես հիմա չեմ ուզում անուն տալ, որովհետեւ դա իմը չի եղել, ես մասնակցել եմ այդ process-ին։ Հայտնի զինվորական գործիչներից մեկը 2018 թվականին ինձ առաջարկեց սպասվող ռազմաքաղաքական իրադարձությունների վերաբերյալ համատեղ մի վերլուծություն գնահատական առաջարկ պատրաստել եւ այն ներկայացնել Նիկոլ Փաշինյանին։ Փակ։ Բավական հայտնի է, հիմա էլ եմ ասում, քանի որ դա իմ անունից չի եղել այդ նամակը, ես չեմ ասում, բայց ես կարծում եմ, որ այդ մարդը պետք է հիմա հրապարակի այդ ամեն ինչը։ Մենք մանրամասն ներկայացրել ենք ինչ է սպասվում այդ գաղթի նամակում։ Մանրամասն նշել ենք ինչ է պետք անել եւ ստացել ենք 0 արձագանք։ Ես հետագայում ասացի, որ սա ավարտված մարդ է արդեն։ Դեռևս 18 թվականի ամռանը։ 18 թվականի ամռանը մանրամասն ներկայացվել է իրավիճակը ռազմաքաղաքական եւ բանակցային գործընթացի։ Ես որպես մասնագետ եմ նաև ինքս եմ նաև մասնակցել այդ նամակի կազմմանը համատեղ։ Եվ նշեցինք ինչ կլինի, եթե դա այն գործողությունները, որ պետք է արվեն, չարվեն։ Ոչ մի բան չի արվել։ Ոչ մի ռեակցիա չի եղել։ Այդ մարդուն միայն իր իշխանությունը, իր Facebook, իր լայքերն էր հետաքրքիր եւ իր այդ կոռուպցիոն սխեմաները, որ ասենք մենք հիմա տեսնում ենք, այդ զենքերի գնման, այդ հակաօդային այդ ԱՍԱ համակարգերը նեղ պետք է, ես կարծում եմ, որ լուրջ համազգային հանձնաժողովի կարիք կա, մեր հայկական Նյուրնբերգի կարիք կա, մի հատ հասկանանք էս ինչպես հաղթող ազգից մեզ վերածեցին մեջքը կոր խայտարակ վիճակի մեջ են մեզ դրան ամբողջ աշխարհում մեկ ես համոզված եմ սփյուռքահայերն էլ խայտարակ վիճակի մեջ են։ Պարոն Դևան, հնարավոր էր հաղթել այս պատերազմը շատ կոնկրետ։ Նիկոլ Փաշինյանի եւ Արայիկ Հարությունյանի ղեկավարությամբ մենք դատապարտված էինք պարտության։ Ես դրանում 100% համոզված եմ։ Որովհետեւ ինչպես նշեցի, մենք արդեն բաց էինք թողել պահը, չէինք պատրաստվել պատերազմին, խախտվել էր բալանսը եւ այն մարդիկ, ովքեր որ ի պաշտոնե փաստորեն մեր բանակն էին ղեկավարում, որպես գերագույն հրամանատարներ, իրենք ուղղակի ռազմական առումով խայտարակ անգրագետ մարդիկ էին, առնվազն։ Էլ չեմ խոսում են տարօրինակությունների մասին, որ եղել է, ինչպես Շուշին հանձնվեց, ինչպես եղավ, որ մեր բանակի ողնաշարը ջարդվեց Ջաբրայելում իբր թե հակահարձակման ժամանակ։ Հիշում եք RBK-ին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ահա ինչ ավարտվի մեր հարցազրույցը, ահա մեր բանակը հեսա տեսեք ինչ է անելու։ Նախ դա հիմարություն է այդպիսի բան հայտարարելը ռազմագործողության ժամանակ, այսինքն ինֆորմացիա է տալիս։ Եվ երկրորդը ուր է այդ հակահարձակման արդյունքները։ Տարակետնտի զորքերին գցեցի օղակի մեջ, երկրորդ անգամ էլ օղակի մեջ գցեցին Զանգելանում, եթե հիշում եք, ասում են Զանգելանսկի կացոլ ենք սարքել։ Այդ արդյունքում մերանց էին գցել կացոլի մեջ։ Առանց ապահովելու։ Հիմա երկրորդը չհաղթեցինք, որովհետև փախան։ Այդ թեզն է շրջանառվում։ Ուրեմն իրանք են փախել, դասալիքները թող չխոսեն դասալքության մասին։ Այդ մեկ, երկրորդը ինչ նշանակում փախան։ Ես լսում եմ Արայիկ Հարությունյանին։ Ասում է ես խնդրեցի, որ սպեցնազի ժողովուրդը գա օպերացիայի, չեկան։ Չեկան գնդակար էիք տեղում ռազմական տրիբունալով։ Ինչ նշանակում չեկան։ Բայց եթե չեկան կանգնեիք, ասեիք, որ ժողովուրդ ջան, մենք քանի որ կռվող չենք,
Եկեք պատերազմը կանգնացնենք, այդ ավելնորդ զոհերն չտանք, Շուշին ու Հադրութն պահած կլինեն, Քելբաջարն ու Լաչինն էլ հանձնած չենք լինի։ Եվ նաև պարզվում է, որ ընթացքում ամեն առաջարկություն ավելի վատն է եղել փաստորեն, Բնականաբար, եթե զորքը պարտվելով հետ է գալիս, պարզ չի, որ հակառակորդ կողմը պետք է ավելին պահանջի։ Հիշեք 90-ականների պատերազմը։ Մենք ստիպեցինք Ադրբեջանին այն ժամանակ ուղիղ դիմել Ստեփանակերտին։ Խնդրում են 3 օր, 2 օր տրամադրել, որպեսզի իրանք ինչ-որ բաներից դուրս գան Աղդամի օպերացիայի ժամանակ հատկապես, երբ որ հաջողել է։ Այսինքն, երբ որ Ադրբեջանը պարտվում էր, մեզ էին խնդրում, բայց մենք չենք կատարում այդ խնդրանքը, շարունակում ենք առաջ գնալ։ Ոչ մի հաղթող բանակ չի կանգնացնում իր զորաշարժը, քանի դեռ քաղաքական լուծման չի հանգի։ Պարզ չի, որ ամեն անգամ վատ, այստեղ հոգեբանության հարց է կա։ Եթե հիմա իրանք ասում են մենք հաղթելու ենք, կարգախոսն ենք ընտրել, որ ուրիշին չանենք։ Խնդիր չկա, պարզ է որ պատերազմ է գնում, պետք է ոգեղեն, այսպես հաղթելու ենք, չնայած հաղթելու ենքը այդ կարգախոսը միշտ պարտվել է Հայաստանում եւ միշտ պարտության է տարել, 2008 թվականից սկսած։ Այո, բայց դիցուկ ընտրել եք այդ կարգախոսը։ Բայց դուք տեսնում եք, ասում եք նույն Արայք Հարությունյանը ասում է, որ ամեն օր 100-ից ավել զոհ վիրավոր ենք տվել, այսինքն հիմա թվերը խափում են մեզ։ Ստացվում է, որ 4400 եւ ոչ պակաս։ Հիմա եթե դուք տեսնում եք, որ բանակը նահանջում է, եթե դուք տեսնում եք, որ բալանսը խախտված է, օդը փակ է, վերևից հարվածում են, ինչ փախնողների մասին է խոսքը։ Այստեղ տեխնիկայի պատերազմ է գնացել, հրետանու պատերազմ է գնացել, անօթաչուների պատերազմ է գնացել, այդտեղ ինչ կա, խո թաղի կռիվ չի, որ ասում են լկտիաբար ասում են, բանը Ծառուկյանի խումբը չեկավ դրա համար Շուշին հանձնեց։ Լավ, դա լակուտություն է ներողություն։ Սա թաղի տղաների կռիվ է, որ տղեկով չեկակ ծեծ կերանք։ Սա տեխնիկայի, սա պետության կռիվ է։ 90-ականների մենք բանակ չենք ունեցել։ Պատերազմի ընթացքում սարքել ենք կանոնավոր բանակ, հաղթել ենք։ Այս մարդկանց կազմը պատրաստ կանոնավոր բանակ էր տրված։ Ինչ չեկակ։ Ինչ կամավորականներ։ Կրկնում եմ, դուք տեսել եք, որ բայրակթարներ են գնում ադրբեջանցիները, ինչ է կարել։ Դրանից հետո ինչ է կարել։ Դուք պետքա կայմ հակառակ անեիք, լավ դիցուկ ֆինանսը չունեիք, ուրեմն վազեիք բանակցությունների սեղան։ Ասեք համաձայն ենք այդ Լավրովի ասած կամ երանախագահողը ասած սկզբունքներին, սկզբում 5 շրջանը կտանք, հետո կքննարկենք կարգավիճակի խնդիրը։ Հիմա մենք ունենք ոչ միայն 5+2, մենք ունենք գումարած Շուշի, գումարած Հադրութ, Մարտունի գյուղերը, Մարտակերտի գյուղերը եւ ճանապարհ Սյունիքով Ադրբեջանից դեպի Նախիջևան։ Նման փաստաթուղթ չի եղել Հայաստանի որևէ իշխանության օրոք 91-ից հետո։ Նման խայտարակ կապիտուլյացիա չի եղել։ Եվ հիշեցնեմ 2018 թվականին մարդիկ ասեցին Սերժ Սարգսյանը մեզ խոստացավ, որ վարչապետ չի ընտրվելու, ընտրվեց, դրա համար մենք դուրս ենք գալիս մերժելու։ Լավ հասկացանք։ Բայց մարդը խոստացել էր, որ ձեր թիկունքի հետևում Ղարաբաղը չի ծախելու կամ քննարկում չի անելու։ Մի գիշերվա մեջ մենք չենք արթնանալու ու հոп տեսնենք, ես իր բառերն եմ ասում, որ ինչ-որ հարց լուծվել է։ Բամբողջ երկիր է տանուլ տվել, խափել է ձեզ։ Բա ինչի եք ասում, որ նորմալ է։ Հիմա մեզ ասում են, գիտեք ինչ, դուք հələ գոհ եղեք, եթե սա է չլներ, ավելի շատ են զոհեր լինելու։ Ոչ։ Դուք տեսել եք, որ պարտվելով գալիս եք։ Թողնենք դեռ ինչու։ Շուտ կանգնացնեք։ Այնպես չի, որ դուք զոհերին փրկել եք։ Հիմա լավ է չեն ասում գոհ եղեք, որ Երևանում եք դեռ ապրում։ Կարող էր ավելի վատ լինել։ Ձեր հիմարության արդյունքում երկիրը տանուլ եք տվել։ Հիմա դա ուզում եք մի հատ էլ մեր վրա վաճառել, ասել, որ մենք ամեն ինչ նավ ենք արել, լավ ենք բրծել դեռ։ Ամսի 27-ից սկսած բազմաթիվ առաջարկներ են եղել կանգնեցնելու, իհարկե մեր կողմից զիջումներով։ Գրագետ կառավարիչը, եթե արդեն փաստի առաջ է կանգնած, պետք է հավաքեր, ասել մեր ուժերի բալանսը ինչպիսին է, լսեր տեսակետները եւ ասել, որ մենք եկեք այս զիջումներին գնանք, ուրիշ տարբերակ չունենք։ Ասենք, երբ որ Ջաբրայելն ընկավ արդեն։ Բայց ինքը դա չի արել։ Ես կարող եմ ասել, թե ինչու չի արել։ Ինչու։ Հոգեբանական եւ իշխանամոլության խնդիր կար այստեղ։ Ինքը քանի որ անգրագետը չի հասկացել ինչ են ասում, չի լսել, ինքը չի ուզել լսել դա, ինքը չի ուզել հասկանալ, որ սա պարտություն է, ինքը ասලා չէ, պետքա գնանք ուրեմն քարոզեք, դավայ արծրում։ Սկսի խափել է ժողովրդին, որ ամեն ինչ կարգին է։ Բայց եթե ամսի 3-ից ասում եք փախնում են, ինչի եք ասում ամեն ինչ կարգին է։ Ուրեմն ինքը երկու լուծում կար այդտեղ։ Կամ դադարեցնելը որոշակի զիջումներով, որը այսօրվա զիջումը չէր լինի,
կամ իրական ազգային մոբիլիզացիան, որը առաջարկվում էր իրենց։ Ասում էին անգրագետներ ջան, դուք զիջեք ձեր տեղերը։ Կամ ձեր պաշտոնը ձեզ լինի, բայց օպերատիվ խումբ ստեղծեք։ Նրանք ովքեր պատերազմով անցել են, պատերազմը հասկանում են ինչ է, ամբողջ ազգով մոբիլիզացնենք, ստեղծենք պաշտպանության կոմիտե, այդ կոմիտեով կառավարենք այս process-ը։ Ոչ թե թույլ տանք որ տարերային process-ն է։ Պատերազմի առաջին օրից սկսել են ամբողջ Ղարաբաղի քաղաքացիական անձանց հանել Ղարաբաղից։ 90-ականների պատերազմին այդպես չի եղել։ Նույնիսկ ղեկավարները իրանց ընտանիքի անդամներին թողել են Ղարաբաղում, Ստեփանակերտում, որովհետեւ մարդիկ տեսնեն, որ ոչ միտեղ չենք փախչելու, կռվելու ենք։ Դուք ձեր պաշտոնյաները ամբողջ ընտանիքներին առաջի օրվանից հանել եք այդտեղից։ Պարզ չի որ քաղաքացիները տեսնում են, որ սա հանձնած վիճակ է, ուրեմն մենք է պետք է շուտ գնանք։ Կոշտ մեթոդներ պետք է կիրառվեր։ Եվ երկրորդը Հայաստանից այդ ինչ մոբիլիզացիա է, այդ ինչ խայտարակ մակարդակի մոբիլիզացիա է կազմակերպում եղել։ Մարդկանց տարել են ավտոբուսներից իջացրել են, ասել են գնացեք այստեղ կանգնեք, հələ զենք չկա, ձեռքը բան չկա, զրահաբաշխոն չկա։ Ինքն էր չի ասում վարչապետը տանը, եթե կասկա բան ունեք, բերեք։ Այդ ինչ ապուշություններ են։ Ու դուք ուզում եք ասեք մենք ամեն ինչ արել ենք, որ չպարտվենք։ Ինքը հոգեբանորեն քանի որ գիտեր, որ եթե պարտվում է պետք է իշխանությունը փաստացի հանձնի այլ մարդկանց, ինքը գերադասել է հանձնել Արցախը, բայց ոչ աթոռը։ Ինքը գերադասել է պարտվել, բայց մնալ աթոռին։ Ու եթե ռուսներն էլ հիմա չխառնվեին, մինչև Երևան էր պարտվելու։ Հիշում եք իր հայտարարությունը, կամ ես կլնեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չունենա։ Այս պատերազմում իր կարգախոսներ կամ ես կլնեմ Հայաստանում իշխանություն, կամ Հայաստանը չի լինի։ Տեսեք, հիմա փորձ է արվում հակադրել ընդդիմախոսներին, բոլոր այն մարդկանց, ովքեր համաձայն չեն այս իրավիճակի հետ, ռուսների հետ, Իմ քայլը խմբակցության հայտարարության մեջ ասում է դուք, այսինքն կողմնակից եք ռուսական միջնորդության չեղարկմանը, կողմնակից եք ռուսական խաղապահների դուրս բերմանը, շփման գծից, կողմնակից եք պատերազմի շարունակմանը։ Այսինքն գիտեք ցինիզմը ուր է հասնում։ Տարիներ շարունակ հակառուսականության վրա փող լափածները այսօր փորձում են ռուսամետ խաղալ։ Ուրեմն ես մի հատ բան ասեմ, նույնիսկ Հիտլերը, որ մարդկության չարիք էր, երբ որ կապիտուլյացիայի ենթարկվեց, Գեբելսը, մեր Գեբելսը գիտեք ով էր պատերազմի։ Իրանք խփեցին, գնացին, որտեղ պատերազմը տանուլ էր տված, դրանից հետո սրանք այնքան լկտիություն ունեն, որ հələ ուզում են մնալ։ Լսեք, ֆուտբոլային թիմը պարտվում են Բարզիչին փոխում են գլխավոր։ Ով ուզում է լինի։ Դուք երկիրը տանուլ եք տվել, հələ այդքան լկտիություն ունեք, որ ուզում եք մնալ։ Ու հիմա հիմնավորումներ եք բերում, որ ինչ պետք է արվի։ Եթե արժանապատվություն ունեք, ձեզ գլխից խփեք, գնացեք այս կյանքից գոնե պատմության մեջ մնացեք, որ այս մարդիկ չդիմացան։ Եթե չունեք, ուրեմն ավելի դաժան ճանապարհով եք գնալու։ Ես չեմ ուզում ցնցումներ լինի այս երկրում։ Հիմա երկրորդ մարտի մեկն եք ուզում բերեք, մի հատ Ղարաբաղի գլխին բերեցիք, մի հատ Հայաստանի գլխին բերեցիք, մի հատ էլ հիմա ուզում եք երկրորդ մարտի մեկ բերեք։ Սրանց լկտիությունը չափ ու սահման չունի։ Այս լկտիության արդյունքում է, որ մենք այսօրը հասանք։ Պարտվել եք երկիրը։ Սա Պետրոս Գետադարցից էլ ավելի բեթար բաներ, այսպես ասած, ավելի Վես Սարգիսի արածից էլ ավելի վատներ։ Այս ժողովուրդը հաղթանակների արդեն կայացած ժողովուրդ, որպես ողնաշարը ուղիղ պահած։ Հիմա մենք խայտարակ երեսներս գետնին իջեցրած, դուք մարդիկ երևի լավ չեն հասկանում։ Ես էլ այն տեխնիկական մասերով չեմ խոսում։ Դուք պատկերացնում եք մեր տնտեսության վիճակը ինչ լինելու հիմա։ Դուք հենց պատկերացրեք այսքան զոհեր, այսքան վիրավորներ, այսքան շրջափակում արդեն։ Հասարակ բան ասեմ, սրանով դեռ չի գնում process-ը։ Մեղրի հետ կապված պրոբլեմ կա։ Թուրքիան չի կանգնելու, Թուրքիան բավարարված չի այս պատերազմով, որովհետև ռուսները վերջին պահին գոնե կարողացան փրկել այն ինչ փրկեցին եւ ըստ էության ռազմաբազա դրեցին Ադրբեջանում։ Եվ ըստ այս պայմանագրել 5 տարի հետո, եթե կողմերից մեկը չի համաձայնում այդ խաղապաների տեղակայմանը, այո, առաջ տեղեկացնել, որ ինքը դեմ է, մենք 5 տարի հետո պետք է կանգնենք։ Այս սրանց ղեկավարությամբ ենք մենք պատրաստվելու պահ։ Ժորժ ջան, ես ձեզ ուրեմն մի բան ասեմ։ Եկեք մենք որոշում կայացնենք, կամ մենք ունենում ենք պետություն, այս տարածքում ենք ապրում, կամ մենք ազգովի որոշում ենք, որ չենք ունենալու պետություն եւ արտագաղթելու ենք այստեղից, չի լինելու այստեղ հայկական տար։ Ոնց կարելի է անգրագետների կառավարության վստահել։ Լավ, ոնց կարող է մեր ժողովուրդը ունենալով անվտանգության այսպիսի խնդիր եւ ապրելով այս տարածաշրջանում, այս բաշի բոզուկներին վստահել այս ձևի հարցեր անվտանգության։ Ոնց։
Ղարաբաղցիների վրա եմ զարմանում։ Դուք Արայք Հարությունյանին ո՞նց էիք ձայն տալիս, ես չեմ հասկանում։ Լավ հայաստանցիներս դե Երևանում նստած, ասենք, սուրճը ֆրթաստում էին այսպես կոչված կեղծ ինտելիգենցիան եւ քննարկում ազատագրված տարածքները հանձնելու մասին։ Լավ մեռանք ասելով, որ ազատագրված տարածքները պաշտպանում են Շուշին ու Ստեփանակերտը, իսկ Շուշին ու Ստեփանակերտը պաշտպանում են Երևանը, որովհետեւ այդ կեղծ ինտելիգենցիան կարողանար իր սուրճը ազատ ֆրթացնել Երևանի կենտրոնում։ Լավ Ղարաբաղցիները հո առաջի գծում էին։ Լավ ոնց կարելի է այդ կոմերսանտ, այդ բանը կուպեց Արայք Հարությունյանին իշխանություն վստահել այնտեղ։ Լավ էս համատարած է սկուրացումը գնացել։ Այս շշմեցումը, այս արփեցումը, այս հիմարացումը, այս Facebook-յան, այս պատեց մեր ամբողջ ազգին։ Դուք ո՞նց եք պատկերացնում Նիկոլ Փաշինյան դասալիքը պետք է ղեկավարի պատերազմ ու մենք հաղթենք կամ Արայք Հարությունյանը։ Այդ շոումենները որ գնում են սուրճ էին խմում առաջնագծում, բայն օրերին թու ասեն Ժորժ ջան, խնդրեմ կա, փախնել են առաջնագծից, բայց ինչ նշանակում փախել։ Դրոնը անօթաչու սարքը վերևից գալիս է։ Այնտեղ կանգնած լինի 200 հոգի թե 10 հոգի, 200-ն են մահանալու կամ 10-ը եթե վերևից եկավ հրթիռը։ Ու դուք հիմար չեք։ Դուք ում եք պաշտպանել վերևից որ մարդիկ եք կռվեն։ Մեր պարտությունը, այսինքն վատ կառավարման մեջ է եղել։ Կարող ենք մի նախադասությունով, եթե ձևակերպում քաղաքականություն եւ օրինաչափություն։ Հիմա ես ձեզ օրինաչափություն ասեմ։ Օրինաչափ։ Պոստսովետական տարածքում որտեղ է եղել հեղափոխություն, որը չի ավարտվել այդ երկրի տարածքային կորստով։ Որտեղ է եղել շիզոֆրենիա, հակառուսական մոլուցք եւ հիմար քաղաքականություն, որ չի ավարտվել։ 90-ականների Ադրբեջանը Էլչիբեյան։ Այդ դրա հետևանք էր նաեւ։ Էլչիբեյը խայտարակ հակաիրանական եւ հակառուսական քաղաքականություն էր վարում եւ որի արդյունքում այնտեղ քաոսը սկսվեց։ Մենք էլ օգտվեցինք այդ իրավիճակից։ Վրաստանում Գամսախուրձիայի պես շիզոֆրենիկներ եկել, վրացիները խնդրեմ ունեցան նախ Աբխազիայում, հետո եկավ մյուս շիզոֆրենիկ հեղափոխական Սաակաշվիլին, կորցրեցին Օսեթիան եւ Աբխազիան։ Ուկրաինայում տեղի ունեցավ գունավոր հեղափոխությունը, կորցրեցին Ղրիմը եւ Արևելյան Ուկրաինան։ Ինչ եք կարծում, որ Հայաստանը օրինաչափությունից դուրս էր։ Եկեք սա գլոբալ նայենք խնդրին։ Սառը պատերազմը դեռ չավարտված, արդեն նոր պատերազմ սկսվեց։ ԽՍՀՄ փլուզումից հետո Արևմուտքը շարունակեց իր էքսպանսիան Ռուսաստանը թուլացնելու ուղղությամբ։ Եվ ՆԱՏՕ-ն Միացյալ Նահանգների գլխավորությամբ ամեն տարածաշրջանում աշխատում է իր օպերատորով։ Մեր տարածաշրջանի օպերատորը ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան է, Ամերիկայի ռազմաքաղաքական դաշնակից Թուրքիան պատերազմել է Հայաստանի դեմ, խնդիր ունենալով թուլացնել նաև Ռուսաստանը, տարածաշրջանից վերջնականապես դուրս մղել եւ պարակտել, քանդել Իրանը, որովհետեւ հյուսիսային Ադրբեջանի խնդիրը, այդ ադրբեջանաբնակ խնդիրը կա հյուսիսային Իրանի, եւ դրա որպես գործիք օգտագործվել է այս նաև հեղափոխությունը։ Նիկոլ Փաշինյանը կարող է չի իմացել ինքը ում գործիքն է։ Դուք տեսեք ովքեր են ներդրվել այդ հեղափոխության արդյունքում։ Թուրքական տարբեր շրջանակներից սնված մարդիկ։ Եվ սա թուրքական 5-րդ Շարասյան հաղթարշավն էր։ Ռազմի դաշտում չկարողացան 90-ականներին, հիմա ներսից գրավեցին Հայաստանը։ Գիտեք ինչ, հայտնի խոսք կա, չէ՞, ասում ինչպես կարող ես գրավել ամրոցը, ասում ոչ թե հզոր բանակով, այլ ներսում մի քանի դավաճան սրիկա ունենալով։ Նիկոլ Փաշինյանը գործիք է դարձել թուրքական 5-րդ Շարասյան ձեռքում, նույնիսկ իմ կարծիքով չհասկանալով ինչի մեջ է մտնում։ Հիշում եք Բոլտոնը որ եկավ, այդ մենք որ նայում ենք, այդ նաև այդ հատվածներ։ Բոլտոնը երբ որ եկավ, ինքը պարզ ասեց, որ դուք պետք է վերանայեք կարծրատիպերը եւ այլն, դրանից հետո Փաշինյանը հայտարարեց, որ Իրանի հետ սահմանը կարող է փակվել, հակառուսական քարոզը գնաց, այդ հակառուսական քարոզ որ տանում էիք, այդ գործիչներին որ դնում էիք պաշտոնների։ Հիմա հասարակ բան եմ ասում, Արայք Հարությունյանը մեղադրում է կամավորականներին։ Լսիր Արայք Հարությունյան, դու շատ լավ գիտես, որ գնացել ես Ռուսաստանում ինչերի տակ ես ստորագրել նախագահական ընտրություններից առաջ, ինչեր ես ասել իրենց։ Դու շատ լավ գիտեիր, որ ռուսները արգելել են Մասիս Մայլյանի մուտքը Ռուսաստան, համարելով իրան սորոսական ներդրված գործիչ։ Դու դրանից հետո խաբել ես ռուսներին, դու Մասիս Մայլյանին նշանակել ես արտաքին գործերի նախարար, շատ լավ իմանալով, որ դա Նիկոլի ու սորոսականների պահանջն է։ Դու հանձնել ես Ղարաբաղը այն գլխից։ Ու դու դեռ իրավունք ունես խոսելու ու դու երես ունես։
Լսեք, ռազմական եթե վիճակում պարտություն է լինում, ատրճանակը վերցրեք, ձեզ խփեք, հեռացեք այստեղից։ Դուք պարտվել եք, դուք լեկտիություն ունեք մի հատ է խոսելու, այս ժողովրդին հազարներով ջահելներին պարկասրած հողի տակ ասում եք դուք փախնող ժողովուրդ եք։ Այսինքն այս սրիկաները հələ հերիք չի մեզ տարել են պարտության, մի հատ էլ այս ազգից կերտում են դասալիկ, վախկոտ, փախնող։ Սա ամենամեծ հարվածն է, որ մենք ստացել ենք։ Պարոն Թևանյան, շատ լավ, տեսեք, հիմա ունենք այն, ինչ ունենք։ Պետք է գտնել լուծումներ, պետք է գտնել ելքեր, եթե իհարկե այդպիսի կան, եւ վերջո կյանքը այդ կապիտուլյացիայի ակտից հետո պետք է ըստ էության շարունակվի։ Հիմա մենք տեսնում ենք պայքար, մենք տեսնում ենք հանրահավաքներ, ելույթներ ենք տեսնում, ընդդիմադիր ուժերի ենք տեսնում եւ շատ ուղիղ քարոզչական գիծ է գնում, որ բոլոր այն մարդիկ, ովքեր պայքարում են այս ամենի դեմ, ովքեր դեմ են այս կապիտուլյացիոն ակտին, աթոռակռիվ են անում։ Ինչպիսի ելքեր եք դուք տեսնում ստեղծված իրավիճակից, կան արդյոք այդ ելքերը չկան եւ այդ աթոռակռվի մասով ձեր մեկնաբանությունները խնդրում եմ։ Իշխանության քարոզչական թեզը դա է, որ այ աթոռակռիվ են անում, այն նախկիններ ուզում են գան այս ավերակների վրա իշխան, խնդրեմ։ Այդ նախկիններ կան, այդ մանտրաները, այդ բառերը, որ ասում են օլիգարխ, թալան եւ այդ հիմարների համար է։ Ովքեր այս ամեն ինչից հետո պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին, նրանք իմ համար հայ չեն, կամ ես հայ չեմ, կամ իրանք հայ չեն։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ինքը չի կարող մնալ ըստ սահմանման, բարոյեթիկական, քաղաքական, բոլոր առումներով չի կարող մնալ։ Պարտության, ժողովրդին պարտության տարած պետության ղեկավարը չի կարող մնալ ղեկավարել նույնիսկ տեխնիկական պատճառներով։ Սա այս համաձայնագիրը, որ եղել է հայտարարությունը, սրան հաջորդելու են process-ներ, բանակցություններ, համաձայնագրեր, երկիրը ոտքից ինքը չի կարող, սորոսական իշխանությունը չի կարող մնալ, ինքը վստահություն չունի Ռուսաստանի մոտ։ Իր հետ չի բանակցի։ Դուք Ալիևի այդ վիդեոն նայեք, ես միջև կյանքի վերջ այդ վիդեոից ես կարող շոկից դուրս չգամ։ Չնայած ամեն ինչ կանեմ, որ դուրս գամ, դա էլ ասեմ, որպես հայ եւ Հայաստանի քաղաքացի։ Այդ լեկտիությունը, որ ինքը ցույց էր տալիս Փաշինյանի հանդեպ Ալիևը, այդ մեզ էր ասում, ինձ էր ասում, ասում էր տեսակ ես ձեզ ինչ օրի եմ գցել, այդ մեր դրոշը, որ գցել են Շուշիի վրա քայլում են հիմա, այդ մուղամը, որ միացնում են Փաշինյանենց ընտանիքի սիրելի, այդ մեզ են ձեռ առնում, այս մարդը պարտված, Ժորժն երկրորդ համաշխարհայինում, երբ որ Գերմանիան պարտվեց, այդ պարտության ստորագրող Կեյտելն էր, Կեյտելը դրանից հետո ոչ էր կարող ղեկավարել Գերմանիան։ Գերմանիան ղեկավարեցին լրիվ ուրիշ մարդիկ եւ դարձեցին այսօրվա Գերմանիան։ Ես հավատում եմ դրան, բայց ստեղ աթոռակռվի խնդիր չի, Հայաստանում հիմա իշխանություն են վիճակն, որ վերցրու չեմ ուզում։ Այո։ Ով պետք է այս բերի տակ մտնի։ Հայաստանում հիմա բացառիկ այդ բառը արժե զրկել են այս անհայրենիքները, հիմա բացառիկ հայրենասիրության, բացառիկ մասնագիտական կարողության, բացառիկ պրոֆեսիոնալիզմի, բացառիկ անձնազոհության տեր մարդկանց միջոցով պետք է Հայաստանը նախ կառավարելի դարձնել, կապիտուլյացիան նույնիսկ կառավարելիություն է ուզում, որպեսզի քաոս չլինի, որպեսզի քաղաքական ցնցումներ չլինեն, ակնհայտ է, որ պետք է տեղի ունենա կառավարության փոփոխություն, ժամանակավոր կառավարությունը պետք է կազմակերպի արտահերթ խորհրդարանական ընտրություններ, արտահերթ խորհրդարանական ընտրություններում պետք է ներկայացվեն երկիրը այս վիճակից դուրս բերելու քայլերը, դրանց մասին եւ պատերազմից առաջ եւ հետո մեր կենտրոնը բազմիցս ներկայացել է ինչ է պետք անել։ Հայաստանը պետք է թույլ չտալ, որպեսզի ինքը ոչնչանա եւ մենք դեռ չի ավարտվել պատերազմը։ Թուրքիան հիշեք։ Այո։ Թուրքիան ես հիմա նորից կրկնում եմ, հետո այնպես չլինի, որ մի հատ էլ հիմիկվա այն գրածները բռնենք, ինչ որ ժամանակ հետո ասենք, մի հատ ցույց տվեք, տեսեք, որ ասում ենք, չէ, թքած ունեմ ես այդ դրա վրա։ Ես չեմ ուզում, որ ճիշտ դուրս գամ, բայց ես հիմա կրկնում եմ, Ժորժ, ես ձեզ զգուշացնում եմ։ Թուրքիան Հայաստանի վրա հարձակվելու ծրագիր ունի, այդ ծրագիրը չի ավարտվել։ Այդ ծրագրի մասին մեր կենտրոնի քաղաքական մեկնաբան Երևանը գրել էր մանրամասն։ Մենք էլ քարոզում ենք, որ զգուշ եղեք։ Այդ ծրագիրը կոչվում է Ալթայ։
Այդ ծրագրի համաձայն Թուրքիան ուզում է գրավել Երևանը, ոչնչացնել Հայաստանը։ Հիմա մենք մի կերպ մազից ենք փրկվել, երբ որ կարողացել ենք գոնե ռուսների հետ ինչ-որ համաձայնության գալ, որ բազա մտցնեն Ադրբեջան։ Թուրքիան գնալու է պրովոկացիաների անընդհատ։ Թուրքիան չի կարողացել դեռևս իր ծրագիր իրականացնել դեպի Կասպյան ավազան, դեպի Միջին Ասիա եւ դեպի Հյուսիսային Կովկաս։ Սա ռուսները շատ լավ հասկանում են։ Ռուսների համար հիմա Ղարաբաղը ավելի կարևոր է դարձել, քան նույնիսկ մեր համար այն անգրագետների համար, որ չեն հասկանում, թե ինչ են կորցրել։ Ռուսաստանի համար Ղարաբաղը հիմա դարձել է տարածաշրջանային Ղրիմ։ Եթե Ղրիմը իրանց պետք է Սևծովյան նավատորմը պահելու համար, Ղարաբաղը հիմա իրանց պետք է որպեսի մենք Կովկասում չունենանք թուրքական ազդեցություն։ Այսինքն մեր շահերը Ռուսաստանի հետ հիմա 150%-ով են համընկնում։ Բայց այս իշխանությունը չի կարող այդ խնդիրները լուծել։ Մեզ հիմա պետք է 100%-անոց ունիսոն իշխանություն Ռուսաստանի հետ։ 100%-անոց, ոչ թե 99-9։ Նայեք Ելցինի ժամանակ այստեղ ունիսոն իշխանություն էր։ Ելցին Տեր-Պետրոսյան։ Պուտինի ժամանակ ունիսոն իշխանություն էր, Քոչարյան Պուտին։ Մեդվեդևը եկավ, ասենք Ռուսաստանում Սերժ Սարգսյանի հետ էին ունիսոն։ Հիմա Պուտինն է նորից իշխանության եւ երկար է լինելու։ Մենք պետք է այնպիսի իշխանություն ունենք Հայաստան, որ 100%-անոց համատեղ, տեսեք ոնց համատեղ աշխատեցին Ադրբեջանն ու Թուրքիան։ Մենք Թուրքիային ենք պարտվել։ Բայց հարց է առաջանում, ինչու ենք ինքան հիմար եղել, որ Թուրքիայի դեմ ենք մնացել։ Դա գլուխ գովալու բան չի, որ մեր բանակը պատերազմում էր, չգիտեմ, 90 միլիոնի դեմ։ Թուրքիա, Ադրբեջան եւ ահաբեկիչներ։ Մենակ մնալը գլուխ գովալու համար առիթ չի։ Մենակ մնալը հիմարության, ապուշության նշան է։ Ինչի՞ եք մենակ թողե հայ ժողովրդին առանց դաշնակից։ Ինչու եք ռուսներին ասում ադապտացվեք մեր գունավոր կամ չգիտեմ Թավշյա հեղափոխությանը։ Ադապտացրեցին մեզ այդ հեղափոխությանը։ Ասացին դե պատերազմ եք սկսել արեք։ Ռուսաստանը ինչով կարողացել օգնել է։ Նույնիսկ ինֆորմացիա կա, որ Ռուսաստանի ուղարկած զենք այսօրերին ոչ ամբողջությամբ է գնացել Ղարաբաղ։ Էդ էլ հետաքննության առարկա պետք է դարձնել։ Այդ ամեն ինչը որ տալիս են ինչի՞ չէր հասնում տեղ։ Էս էլ պետք է հետաքննենք։ Մեզ Հայաստանում հիմա բացառիկ վիճակ է պետք, որ մոռացեք նախկին Հայաստանը։ Չկա էլ այդ հանգիստ կյանքը։ Մենք հիմա կջնջվենք, Թուրքիան դժգոհ է մնացել, ուշադիր լսեք ինչ եմ ասում, սիրելի ժողովուրդ։ Ալիև ուրախ է, Թուրքիան դժգոհ։ Թուրքիան միլիոններ, միլիարդներ է դրել այս պատերազմի վրա։ Էրդողանին արդեն Թուրքիայում քննադատում են, ասում են մենք ինչ ենք ստացել այնտեղ։ Մենք մտանք կռվի մեջ, ռուսական բազա մտավ։ Մեր օգուտը ո՞րն էր այդ կռվից։ Ադրբեջանը ստացավ իր ուզածը։ Բայց Թուրքիան ինչ ստացավ։ Թուրքիան ուզում է ռազմաբազա մտցնել Աբշերոնյան թերակղզի եւ Նախիջևան։ Հիմա ոչ ֆորմալ համաձայնագրով դա հնարավորություն չի տվել Ռուսաստանը։ Այսինքն Թուրքիան դժգոհ է, այսինքն միշտ կլինի պրովոկացիա, մանավանդ Մեղրիով այդ առանցիկ այդ կետը տվել են։ Անընդհատ լինելու է պրովոկացիա եւ Երևանը դառնալու է Ստեփանակերտ։ Ժորժ, ես ձեզ զգուշացնում եմ։ Եթե դուք շարունակեք այս անպատասխանատու վարքագիծը եւ խելքները այդ գլուխները չհավաքեք, չլսեք մասնագետների եւ քաղաքական մարդկանց, ես ձեզ զգուշացնում եմ Շուշի օրն ենք ընկնելու։ Ուրեմն հենց հիմա օր առաջ պետք է կարողանանք ձևավորել նոր ազգային իշխանություն, Ռուսաստանի հետ համատեղ 100%-ով համատեղ գործող իշխանություն, որ հանգարց Երևանում բայրակթարներ չտեսնենք։ Մի մոռացեք ուղղաթիռը խփվեց Արարատի մարզում, Գյումրիի օդանավակայանի կողքն էլ պատերազմի օրերին էդի պտտվում էր։ Հիմա եթե մենք այս ամեն ինչից հետևություն չենք անելու, մենք Երևանն էլ ենք կորցնելու։ Մենք պետք է այս իշխանությունը փոխենք, բայց փոխենք ոչ թե 18 թվի պես, որ փոխեցինք լավ էր, բրծանք, ոչ ծրագիր, ոչ բան։ Նորմալ, ծրագրային, գաղափարական եւ անձնաժողով իշխանություն է պետք։ Մեզ նոր Արամ Մանուկյաններ են պետք։ Նոր Արամ Մանուկյան, որ անձնազոհ է։ Մեզ նոր մարդիկ են պետք այդ առումով, որ անձնազոհ են։ Մեզ պետքա փորձի եւ երիտասարդության համադրություն։ Մեզ պետքա փորձ ունեցող եւ նաեւ հոգեպես հավասարակշիռ անձնավորություններ։ Սա հոգեկան հիվանդի պարտություններ։ Սա իշխանամոլ, աթոռամոլի պարտություններ։ Դուք հասկանում եք, ինքը երկիրը կորցրել է բողոքումը օծանելիքի կորստից։ Սա ուղղակի ես չգիտեմ սա ինչ է։ Սա մեր ազգի խայտարակ արել։ Գիտնականներ, մշակութային գործիչներ տված ժողովուրդը հիմա խայտարակ պարտության խարանը երեսներից քայլելու ենք մենք ամբողջ աշխարհում։ Ամբողջ աշխարհում դուք էլի նորից եմ կրկնում, մայիսի 9-ին ինչ եք անելու։ Եռատոն եք տոնելու։
Մենք հիմա չենք կարողանալու ասել, սա մեր Արցախի հերոսն է։ Չենք կարողանալու ասել, էսի մեր գեներալն է։ Մարդիկ ամանչելու են իրանց ուսադիրներից, որտեղ պարտված բանակ է։ Սրա համար ով է պատասխան տալու։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Թևանյան։ Հարցազրույցի տաղավարում իրավիճակը քննարկում էինք Պոլիտէկոնոմիայի հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք։